Տիգրանաշենը եթե պետք է հանկարծ ու հանկարծ տանք Թուրքին, ուրեմն իմացեք, որ Երևանն էլ ենք տալու։ Բայց ինչ հույս ունենամ, որ ասենք այս Հայաստանում էլ ապրելա լինելու։ Սահմանամերձ Տիգրանաշեն մտնելիս առաջին տունը Մարինե Փիլոսյանինն է։ 44-օրյա պատերազմից հետո են այստեղ տեղափոխվել ամուսնու և դստեր հետ։ Մինչ այդ ապրում էին այլևս Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Քարվաճառում, Քելբաճառում։ Ասենք ստեղ է որ տվեցի Թուրքին, բա հետո էլ ուրեմ գնալու։ Ես դարդիս կմեռնեմ։ Եթե տալու են Թուրքին, պետք է ստե Թուրքի հետ ապրեմ։ Էլ ուր գնամ։ Դե եթե պետք է կամ ես իրան սպանեմ, կամ ինքինս։ Ինչ ասեմ, եթե ուրեմ ճակատագիր էր։ Տեսնում եք լրիվ ծառա դրած։ Լրիվ դրած, սա մի օրվա կամ մի տարվա համար չի։ Սա այստեղ արմատներ գցելու, ապրելու համար է։ Ասում է, ժայռերի մեջ ընկած Երևանյան թոհուբոհից կտրված Տիգրանաշենում ոչ հեռուստացույց են ուզում միացնել, ոչ էլ ինտերնետի քննարկումներին հետևել, բայց շշուկներ են լսել, թե իրենց բնակավայրը նորից առևտրի թեմա է դարձել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Մենք դրանից տեղյակ չենք, թե Տիգրանաշենը տալիս են ինչ-ինչ, մեզ էլ հետն են տալիս։ Հայկական է եղել, ոչ մի անգամ է Թուրքինը չի եղել սա։ Բայց ուղղակի ապրել են, այտենց է, որ ասում է տեղ ես տալիս, արդեն բոլոր հնարավորությունները օգտագործում են, որպեսի իրանցը լինի, ինչի չէ որ։ Որի հանկարծ մի հատը տվեցինք, ուրեմն լրիվ տալու ենք, Թուրքիա խորժակը շատ մեծ է, այդ մեր խորժակն է քիչ։ Տիգրանաշենում լսել քննարկել են Ադրբեջանի փոխարտգործնախարարի խոսքերը, թե հայ-ադրբեջանական սահմանը որոշելիս պետք է նաև անկլավների, Ղազախի շրջանի 7 գյուղերը եւ Նախիջևանի քյարքի այժմ Հայաստանի Տիգրանաշենը Ադրբեջանին վերադարձնելու հարցերը քննարկեն։ Թեև Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը վերջերս հայտարարեց, թե մինչև այս պահը անկլավների հարց չի բարձրացվել, մտահոգությունները տեղում չեն փարատվել։ Եկել են փորձել են ձեզ հետ խոսալ։ Չէ։ Չէ, ոչ մեկն է չի խոսը։ Ես ուղղակի ես ասում եմ, ղեկավարները չէ, որ ամեն ինչը որոշում են, որոշում է ժողովուրդը։ Թևերը փրելը սաղ ուզում է, իմն է, պետք է տակ ինձ ասում է, բայց դա չի կարելի, այս ճանապարհը որտեղ ո՞նց են գնալու այն կողմը։ Ո՞նց են գնալու Ղարաբաղ, ո՞նց են գնալու Զանգեզուր, ո՞նց, անհնարին է դա։ Արդեն 30 տարի Տիգրանաշենում ապրող Շահեն Կարապետյանը նախև առաջ անվտանգության լուրջ խնդիրներ է տեսնում։ Սա զուտ սահմանային մի բնակավայր չէ, այլ ռազմավարական նշանակության տարածք։ Այստեղով է անցնում Հայաստանի համար առանցքային նշանակություն ունեցող միջպետական ճանապարհը։ Պատկերացնում եք, իրանք ստեղ լինեն ու ասենք այս սարերն էլ են ուզում, այս բարձր սարերն ուզում են, որ այս սարի վրա հելնեն կանգնեն, այդտեղից Երևանը աչքերի առաջ է։ Սա հանրապետություն աչքի առաջ է, ինչ ասես են էլ կանեն։ Չպետք է տան, բացառում, այս գյուղը պետք է հանձնվի։ Ժամանակին ասել են ինչ-որ արծվաշեն հետ փոխած է։ Դե փոխված է, փոխված է, էլ ինչ են ուզում, հիմա իրանց պետք չի արծվաշենը։ Ասում են 5 գյուղ, Թուրքի գյուղ պետք է հասնես, որ հասնես արծվաշեն։ Ով կգնա այդ 5 գյուղից անհասնի, գնա հասնի արծվաշեն, ոչ մեկը։ Բայց ստեղ ընդհանրեն ասում են, այս գյուղը տվեք, երասխավանից էլ ճանապարհ պետք է տան, որ գան գնան, որովհետև իրանք մեր հետ սահման չունեն ստեղ, այս գյուղից հետո մենք ենք, մեր հողերն ա, եթե այս գյուղն ա հաշվում իրանցը, մեր այս գյուղից հետո իրանց մեր սահմանն ա, հետո նոր իրանք են, ոնց պետք անեն, այդան մեր զինվորին տրորեն անցնեն գնան, դա հնարավոր չի։ Տիգրանաշենում այս պահին 40 ընտանիք կա, ապրուստի միակ միջոցը անասնապահություն և գյուղատնտեսությունն է։ Մենա լրիվ տերյամ բոստանը, ծառերը, սաղ ծառերը ստեղ, հարյուրը ծարում տրյամ, նինիքը չեմ մանում, ոնց կինի, այդ ճիշտ չի, որ եթե ուզմատա։ Թաղամասի մեկ այլ հնաբնակ Էդուարդ Աղասյանը Բաքվից է տեղափոխվել Տիգրանաշեն։ Ավելի քան 30 տարվա ընթացքում մեծ տնտեսություն է ստեղծել, մրգառատ մեծ այգուց բացի գոմ մեղուներ ունի։ Պատերազմ տեսած տարեց մարդը խաղաղություն է երազում, ցավով հիշում բաց թողնված հնարավորությունները։ Այն վաղը Դեմիրճյանը, Կարեն Դեմիրճյանը ասացել, Վազգեն Սարգսյանը ասաց, որ պիտի բրիշիս, ու շաշույն հարձակվողում մեզ վերա, երկու պետ պետություն, այդ տես ստացվալ։ Հարևանուհին Թամարա Հովակիմյանը ավելի հանգիստ է, չի կարևորում, թե ինչ են խոսում վերևներում։ Ծիծաղներս էլ է գալիս ասածներից, նենց որ նոր… Մտահոգությունը չունեք, որ…
էլ ինչ մտահոգություն, գիտենք որ մերն է, մերն էլ պետք է մնա, էլի ու պետք է գա մեզի հանի։ Այս ժայռերով շրջապատված շենքը Տիգրան Աշենի դպրոցն է, որտեղ այսօր 12 երեխա է սովորում։ Դպրոցը քաղաքական թեմաներից փորձում են հեռու պահել։ Հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Գայանե Ասատրյանը հիմա ներկայացում է բեմադրում, սակայն այստեղ էլ կարմիր թելի պես պատերազմի, խաղաղության, անվտանգության թեման է անցնում։ Այն փախչելն այսպես հանանալու գյուղը թողնելու դրամատրություններ չկան, չունենք ոչ մեկս։ Մեր գյուղն է, մնում ենք, ապրում ենք, արարում ենք, ու այդ լավատեսությամբ այդ հուսով։ Տիգրանաշենը գյուղ չի համարվում, որպես թաղամաս ներառված է Պարույր Սևակ համայնքում։ Սա էլ մի խնդիր է, ասում էին տիգրանաշենցիները, քանի որ տարիներ շարունակ ապրում են առանց հաշվառման, առանց կարգավիճակի, առանց սեփականության իրավունքի, փաստացի զրկված ապագայի հետ ծրագրեր կազմելու հնարավորությունից։